Խորհրդամ եւ խնդրեմ եւ նույնիսկ հանձնարարեմ, որ մեր գործընկերները, կառավարության անդամները, պաշտոնյաները ժամանակ առ ժամանակ ուղղակի առանց նախապես ծրագրավորման, առանց աշխատակազմերի կողմից կամ նկատի ունեմ առանց թիմերի կողմից նախագծած ծրագրի ուղղակի վեր կենան, գնան եւ մտնեն բակեր, նստեն, մարդկանց հետ խոսեն, որովհետեւ այնքան հարցեր ի հայտ կգան, որոնք համոզված եղեք ոչ մի ուրիշ խողովակով դուք չեք գտնի, ոչ մի այցի ընթացքում դուք չեք տեսնի։ Եվ դա օբյեկտիվ է, որովհետեւ այնպես չի, որովհետեւ հատուկ չարամտություն կա, չնայած դա էլ չի բացառվում, բայց այնուամենայնիվ շատ կարևոր է։ Ես նույնիսկ համաձայն եմ, որ աշխատանքային օրը կառավարության անդամները ինչ որ պարբերականությամբ օգտագործեն այդ նպատակը, ուղղակի որոշեն, որ այդ աշխատանքային օրը անցկացնում են կաբինետից դուրս ոչ պաշտոնական հագուստով, ընդհանրապես ոչ պաշտոնական ձևի, փորձել կյանքը տեսնել այն մյուս կողմից, կաբինետի կամ ավտոմեքենաների ապակու այն մյուս կողմից կյանքը տեսնել։ Հիմա ես ինչ խնդիրներ եմ արձանագրել։ Առաջինը կապված մեր ճանապարհների սպասարկման հետ։ Ես զարմանքով եւ տհաճությամբ արձանագրեցի, որ Հայաստանի Հանրապետությունում ճանապարհների սպասարկման որակը մեղմ ասած հայտարարակ վատ է։ Ու ընդ որում, այստեղ էլ կա սովորութային խնդիր։ Ընդ որում բաներ կա, որ մենք նայում ենք ու չենք նկատում։ Հիմա օրինակ, եթե Հայաստանի Հանրապետությունում ձյուն է տեղում, նորմալ բոլորիս ռեակցիան նաև սովորութային են, որ ճանապարհ սպասարկող ընկերությունները պետք է դուրս գան և սկսեն ձյունը մաքրել։ Եվ այստեղ ոչ մի զարմանալի բան չկա, մենք դրա վրա ուշադրություն ենք դարձնում վերջին տարիներին, ոնց որ թե այդ ոլորտում նաև որոշակի որակական փոփոխություններ տեղի ունեն։ Իսկ եթե անձրև է գալիս, ասենք օրինակ ես ականատես եմ եղել, որ անձրև ա եղել, բնականաբար անձրևը, անձրևաջրերը բերում են ճանապարհի վրա բերուկ, հա, ինչ բերուկ հա կոչվում, լցնում են ճանապարհի վրա, ու մի օր, երկու օր, ոչ մի բան տեղի չի ունենում։ Տպավորությունն այնպիսին է, որ բոլորը սպասում են հաջորդ ավելի կառուցողական անձրևի, որ այդ անձրևն էլ կգա կմաքրի, կտանի։ Երրորդ իրավիճակը, լավ, ձուն չի եկել, անձրև չի եկել, ոչ մի բանը չի եկել, այդ ճանապարհի մաքրման մասին ոչ մեկ չի մտածում, որովհետև անցնում են բեռնատարներ, ճիշտ է, մենք սահմանել ենք, որ օրինակ ավազը պետք է փակված լինի, բայց բեռնատարների արանքներից այդ ավազն է թափվում, անիվների հետ է գալիս ավազ, քար, խիճ, քամին է բերում, ոչ մեկի մտքով չի անցնում, որ այդ ճանապարհը պետք է ամենօրյա ռեժիմով մաքրել, ավլել։ Ընդ որում ես արձանագրեցի հետևյալը, որ կառավարության ընդունված որոշումներում հենց այդպես էլ նախատեսված է, որ կա ճանապարհը սպասարկող ընկերություն, որը ամեն օր անկախ եղանակից, ես ճիշտ եմ հիշում, պան Սանոսյան, 19 թվի ընդունած որոշումը, կամ չգիտեմ, էական չի, 21-ի այս հարցին մենք անդրադարձել ենք, ես հիշում եք, երբ որ մենք ասում ենք, ահա, նոր գներ ենք սահմանում, նոր որակի մրցույթներ ենք անում, որ ճանապարհները լինեն մաքուր։ Անկախ նրանից որևէ տեղում եղել է թե չէ, ամեն օր սպասարկող ընկերությունը պետք է դուրս գա և պատկերավորացած փողոցը, ճանապարհը ավելի երթևեկելի հատվածի ամբողջ լայնքով։ Երթևեկելի հատվածը պետք է լինի գծանշված։ Հիմա նույնիսկ ասենք օրինակ եզրային գծանշումներ կան Հանրապետությունում, որոնք 7-8 սանտիմետր ավազի տակ են։ Հաջորդը, ճանապարհային նշաններ կան, որ 70-ականների տեսքում չի փոխվել, մասնավորապես մեր բնակավայրերի, հələ ես
Arati mars catarat aici sunt azi cum meg meg inks sinza asume blav de et can am în inci pe ce et can espes asa zmarana. Vor avea meg că una chor vira pe asta ni amena hisarjan amena amena haitni vaiderit megna. Par mars pe miat paun na chiar duce. Miat chor vira pe suțana că pentru me miat naic. Iezi rășca vor mem vor dar viotan im tarikhin arnavasne tsutsanak voch mek imat kov chi u esor zbosashrjutyan es bumi foni vra patke asnak mart galis lsuma khorvirap u galis tsutsanaki nakh tsutsanaka ink'e galkhi chi ingni vor da khorvirapi tsutsanakna kam nayumenk tsanaparneri vra mer bnakavayreri tsanapara tsuis tvogh tsutsanaknere ճանապարհին առաջացած ճաքերը, փոսերը, որտեվ անձրևա չէ գալիս։ Հա մենք ճանապարհը գնացինք, ընդունեցինք, շահագործ, նույնիսկ որակ հետ կապված ենթադրենք ոչ մի խնդիր չկա։ Բայց այդ անձրևը եկավ, սկսում է եզրերից այդ ճանապարհը ուտել։ Ո՞վ է դրանով։ Ընդ որում մենք սպասարկող ընկերությունների հետ ունենք պարտական պայմանագրեր կնքած, որ այդ հարցը պետք է լուծի։ Ճանապարհային նշան, փոսերը մաներ։ Ընդ որում հիմա բոլոր փոսերը, որովհետև ես որպես վարորդ եմ տվյալ դեպքում հանդես եկել, տենց կիլոմետր չկա, մեր օրինակ ասենք ենթադրենք Դիլիջան-Իջևան ճանապարհին տենց կիլոմետր չկա, որի վրա փոս չկա։ Ո՞վ է զբաղվելու դրանով։ Կամ կներեք, ինչի պետք է երկրի վարչապետը այս թեմային ընդհանրապես անդրադարձ ունենա։ Այս նշանակում է, որ ինչ որ մարդիկ իրենց աշխատանքը չեն կատարում ընդհանրապես։ Ինչ բացատրություն ունեք, պարոն Սանասյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ձեր դիտարկումները, դիտողությունները ընդունելի են, տեղին են, ուղղակի կան մի շարք խնդիրներ,